like a drug, it's killing me, but I don't wanna get my fix. No, baby, I don't wanna let you in. No, no. I got caught out in the rain, never fall in love again. With you, with you, with you. I got caught out in the rain, never gonna love again. With you. You were trying to get over. You think of me daily, pitching our baby. Said you're trying to change and that you wanted to save me. The heat of the summer was pulling me under. I knew I knew better but wanted to rediscover. Familiar feelings, a sexual healing. But when I hit the water, I was stuck in the deep end. Doctor, doctor, something wrong with me. And then again, still the same boy hurting me. I open up, let him in, it's a torture. Taking spotters that I think I'm liking. Why don't you leave me be? Got a knife in my back, stop turning, please. Cause I can't take no more this time. Never again gonna get out my life. I got caught out in the rain. Never fall in love again. With you, with you, with you. I got caught out in the rain. Never gonna love again. With you. You don't even love you, I'd expect you to love me. What's good till we lost it? I'm getting off topic. The story hasn't ended, but just before we drop it. I called on the weekend, you said you were sleeping. I wanted to come over, wake you up, but just creeping. It was sunny and shining, my back I was riding. We're sober to you. Չէ, ինձ նորմալ գործ է պետք, նորմալ աշխատանք. Բայց ինչ կարամ ես անեմ, ով ինձ գործ կտա. Իսկ եթե եվ այն խնդրեմ? Եվան, հա Եվան իսկ օգնի, հա, հա, հաստատ կօգնի. There's always something getting through, but it's not me, it's you, it's you. Sometimes ignorance reigns. Արջան? Եվ ես ուզում եմ քեզ տեսնել։ Հա, իհարկե։ Երբ ուզում ես, ի՞նչ է եղել։ Դե, ոչինչ, ուղղակի հետը մի փոքր գործ ունեմ։ Ես տանն եմ, կարող ես գալ։ Դե, հիմա ուշ չի, նկատի ունեմ հյուր ընդունելու համար։ Հյուրերի համար ուշը, իսկ քեզ համար չի արդյոք։ Դու կարող ես ցանկացած ժամը գալ։ Շնորհակալ եմ։ Դե լավ, արի, սպասում եմ։ Լավ։ Լևոն, չի պատասխանում հեռախոսին, նա արդեն շատ եմ հանգստանում։ Լևոն, ուզում ես մի տուն զանգի։ Անիմաստ է, Սուրճ ջան, փորձեմ, չի պատասխանում։ Լավ, Լևոն, հանգստացի։ Լավ, եկի գրեվոր ներս գնանք։ Բարև։ Հիմա կմտածես հենց պետք է սիլնում, այդ ժամանակ եմ քեզ հիշում, չէ՞։ Ես նման բան չասեցի, առաջ անցի։ Ասում ես, ինչի ես այդպես մտածում։ Մտածում եմ, որովհետև տենց է դուրս գալիս։ Առհասարակ չեմ սիրում օգնություն խնդրել, բայց այնպես հաստատվում, որ անընդհատ օգնության կարիք եմ զգում։ Ինչ է եղել արդյոք։ Եվ ուզում եմ նորմալ գործ գտնել։ Ուզում եմ հաղթարապրել։
Լավ բան ես ուզում։ Մենակ թե չգիտեմ որտեղից սկսեմ ու ոնց անեմ։ Արտյոմ, կօգնես։ I find peace when I'm confused, and I find hope when I'm let down. Ալես Ալբերտը չկա։ Չգիտեմ, իմ ամշատը մարդն անհանգստանում։ Ես էլ, ինչ անենք։ Չգիտեմ, ես որ զանգում եմ, ոչ Իգրանա հեռախոս վերցնում, ոչ էլ Ալբերտը։ Բայց ինչ անենք։ Չգիտեմ, ուզում ես մոտ գնանք իրանց տուն։ Գնանք իրանց տուն։ Հա, ավելի լավ փորձենք։ Լևոն, նորից զանգի։ Զանգում եմ, մամ ջան, բայց անասանելի է։ Քանի գնում, ավելի շատ եմ անհանգստանում։ Չգիտեմ, ինձ թվում է ուղղակի հեռախոսն է անջատվել։ Ու ինչ անջատվել է ու չի նկատել։ Դե երևի գործերով անկել ու չի նկատել էլի մամ։ Չէ, Լևոն, անհնար է։ Հաստատ Ալբերտի հետ ինչ-որ բան է կատարվել։ Ես չգիտեմ, ինքը ասեց, ես մի ժամով եմ դուրս գալիս։ Հա դե մամ, ես էլ եմ ասում։ Կարող իրոք ինչ որ անդրձակելի գործ է բացվել ու Ալբերտը այդ գործերով է խառը։ Բայց ախր Ալբերտը ինքը չէր կարող տենց անպատասխանատու բան անել։ Չէր կարող, ինքը երբեք նման բան չէր անի։ Մամ, արի ոչ մի վատ բանի մասին չմտածենք, լավ։ Մենք չգիտենք, չէ՞ ինչ է եղել։ Այն լուսավոր տարմոտ կանգնեք էլի։ Ինչ որ Ալբերտի մեքենան չկա։ Չէ, մամ ջան, ոնց որ չկա։ Լևոն, իսկ եթե Օլան տանը լինի։ Մամ, լավ էլի, արի, հա։ Հարձես։ Մամ ջան, ինքը Յուլիայի դայակն է։ Լաուրա, կողար։ Մամ ջան, անցի նստի, ինչի կխմրաց մնացիր։ Կներեք, իսկ Ալբերտը ուր է։ Երեխուն բերեց ու դուրս գնաց։ Իսկ դա մոտավորապես ժամը քանիսն էր։ Ժամը քանիսն էր, կարծեմ 7-ի կողմերն էր։ Իսկ Յուլիան ուր է։ Կնացա, ինչ-որ բանա պատահել։ Չէ, ամեն ինչ կարգին է։ Դե լավ, դե որ դուք եկաք, ես արդեն գնամ։ Եղա, շնորհակալություն։ Բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր։ Պաստորան եկել գնացել է։ Եվ արի չխոսնենք, լավ։ Ես չգիտեմ, չգիտեմ ինչ ինձ հետ կատարվեց։ Ինչ ես ոտքում Իվա։ Նման բան չպետք է լիներ։ Ես չպետք է թուլանայի։ Ես դրա իրավունքը չունեի արդյոմ։ Եվ ճիշտ կլինի, եթե գնաս։ Եվ ինչի ես ոտքում Իվա։ Սխալ էր, ամեն ինչ սխալ էր արդյոմ։
Վատ ես գում, որ հանցագործ ես համբուրել, թե որ համբուրել ես են մարդում, որ կմոտ է եկել օգնության ակնկալիքով։ Ինչ ես խոսում, Արտյոմ։ Հենց ես, Վատ ես գում, կարծես հանցանք ես գործել։ Ես շատ լավ գիտեմ, գիտեմ, որ քո սիրտը ուրիշին է պատկանում, ու… Հա, իմ սիրտը ուրիշին է պատկանում, բայց նրա սիրտն էլ մեկ ուրիշի համար է բաբախում, Եվա։ Ամեն դեպքում ես ինձ շատ վատ եմ զգում։ Շատ իզուր։ Ճիշտ ասած չգիտեմ ինչ հետս կատարվեց։ Եվ, դու նորից արդարանում ես, պետք չի, մոռացի, անցավ գնաց, լավ։ Չեմ կարող։ Եվա։ Չեմ կարող, Արտյոմ։ Մոռացի։ Լավ։ Լավ։ Լավ կներես։ Ասում էիր, քեզ աշխատանք է պետք։ Լևոն, չեմ ուզում գնաս։ Լավ, էլի մամա։ Ախր շատ եմ վախենում, շատ եմ անհանգստանում, Լևոն։